Այսօր Քոչարյանը կզած վիճակում ա Ռուսաստանի առաջ, Խանզի Վիգեն Խաչատրյանի ուշագրավ հարցազրույցը։ Վիգեն Խաչատրյանը հարցազրույցի ժամանակ ասել է, «Ոնց կարելի է 24-ի ապրիլ Երևանում եւ մնալ օտար հայերի համար։ Նրանք ձևավորվել են լեղը իմուն, որը եղել է Ադրբեջանի մաս ու նրանց անցել է այդ արևելյան մշակույթը»։ Նրանք կկրում են առավել շատ այդ արևելյան մշակույթը, քան հայ քրիստոնեական մշակույթը։ Ինքը ուժեղ է, երբ որ իր աتاք հար կային까, որով կարա գործարսարքի դատարան կա, որին կարա падժի, բանակ կա, որով կարա մարդգնդակահարի։ Քոչարյանը կզած վիճակում է ՌԴ-ի առաջ, որպես հհ ռեկավար։ Ես ուզում եմ, որ հայաստանի ղեկավարը ռուսաստանի առաջ հպարտ կանգնի։ Այդ դեպքում ռուսաստանը տասնապատիկ շատ мес։ Կոժանդակի Լևոն Տերպետրոսյանն ասում է, Քոչարյանը երբեք չի եղել քաղաքական գործիչ։ Ճիշտ էր ասում Անզնագրով Սերժիկը, որը Հայաստանում դարձավ Սերժ Սարկսյանը, և Ռոբիկը, որը դարձավ Ռոբերտ Սեդրակովիչ, Իրանում նույն մարթիք են հիմքում։ Սուդ մատնություն կատարելու համար մեղադրянքի առաջադրվել Նարեկ Սամսոնյանին, ՀԿՀԾ Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձերբերված Բավարար ապացույցների համակցության հիման վրա Խաղաղացիական գիտակցություն ՀԿ նախագահ Նարեկ Սամսոնյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 333-րդ հոդվաទី առաջին մասով՝ ողաճրանքի առաջադրվել հանցագործության մասին սուդ մատնություն կատարելու պատճառով։ Այս առաջադրված ողաճրանքին Նարեկ Սամսոնյանը գիտակցելով, որ իր դรามադրաս տեղեկատվությունը կեղծ է 2020 թվականի հունվարի 26-ին facebook.com սոցիալական ծառցում կատարված գրանմամ Այնուհետև հայաստանի, ետու հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվացի՝ առաջին մասով հարուցված քրեական գործով որպես վկա հարցակննության ընթացքում տված ցուցմունքով հայտնել է, թե իբր Հայաստանի Հանրապետության վարչապետը Երևանում գործող ռեստորաններից մեկից գնել է սերվձկնկի 1 կիլոգրամը 3000 AMD դոլար արժողությամբ, որից հետո 2019 թվականի դեկտեմբերին ՀՀ վարչապետի անվտանգության աշխատակիցներն այցելել են Հիշալ ռեստորան և ցանկացել են ձեռ վաճային փոխացման բյղանակով վճարելու պայմանով սակայն ռեստորանի տնօրինությունն ավտանգության աշխատակիցներին տեղեկացրել է որ այդ դեպքում 70 կգիթի կիլոգրամը կի կարդանա 5000 աման դոլար այսինքն նարեկ սամսոնյանը գիտակցելով իր դրամատրաստ տեղեկատվության սուտ լինելը հայաստանի հանրապետության վարչապետի նկատմամբ կատարել է սուտ մատնություն նրան վերագրելով պաշտոնական լիազորությունն է չարաշահելու հհ քրական օրենսգիրքի 308 հոդվածը առաջին մասով նախատեսված հանցագործության կատարում Նարեկ Սամսոնյանի նկատմամբ որպես հափանար միջոց է ընդերվել ստորագրությունը չհերանալու մասին քրիական գործով նախաքաննությունը շարունակվում է ասում են ՀԿԾ-ից։ Էրդողանը ներերգություն խնդրած Փաշինյանից պատրաստ են բավարարել Հայաստանի հանրապետության պահանջները։ Էրդողան։ Ինչպես տեղեկացրել են ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ընդունել է հայց ցեղասպանությունը նրա ելույթից հետո Թուրքիան հասկացավ որ իրան պիտակավորել են որպես հանցագործ։ Սա լուրջ հարված էր Թուրքիային։ Հաջորդ օրը Թուրքիայի վարչապետ Էրդողանը հայտարարեց։ Մենք չպետք է թույլ տանք, որ մոռացվի Թուրքերի եւ հայերի համակեցության մշակույթը, որը բազմապատկվել է հարյուրամյակների ընթացքում եւ օրինակ համարվել ամբողջ մարդկության համար։ Հարգում եմ առաջին աշխարհամարտի ցաներ պայմաններում զոհված Օսմանյան պետության հայերի հիշատակը, ցավակցում եմ նրանց <th>թորներին, ներողություն եմ խնդրում ամբողջ հայ ազգից, պարոն Փաշինյանից, իմ ազգի եւ իմ nahնիների անունից։ Ասվում է Պոլսո հայոց patriark Սահակ Մաշալյանին հղված Էրդողանի ուղերձը։ Նա նշում է նաև որ ԱՄՆ-ն օգտագործում է 1915 թվականի դեպքերը որպես իր վրա ճնշող գործադրի՝ նա առաջարկում է հայերին իրենց հարցերը իրենք լուծեն եւ չթողնել որ ԱՄՆ-ն կամ Ռուսաստանը խառնվեն հարցի լուծմանը։ Չեմ կարող թույլ տալ որ իմ ղխիների արածը վերագրեն ինձ կամ իմ ազգին։ Մենք ժողովրդավար հանրապետություն ենք եւ կարող ենք բարի դրացիական հարաբերություններ ունենալ մեր բոլոր հարեւանների հետ։ ասվում է Էրդողանի հաղորդագրության տեքստում։ Եվ ընդհանրապես այդ մեծ سیرտը, որ ունի Եվրոպայի այդ այդ հեղափոխական հայկական այդ ворակը շատ քիչ են, բայց շատ ջերմ են ու շատ մեծ են։ Շնորհակալ ենք ողակի, որ դուք կակ։ Ձեր ամեն араծ քայլի համար, ձեր ճարած նաև քայլերի համար։ Բաներ կա, որ չեք հասցնում, բաներ կա, որ լռի վեկ անում, ինչ-և վերջո, շնորհակալ ենք ամեն քայլի համար։ ինձ գրում են որ մենք հայրս կաննած են քո քոքի շնորհակալ եմ շատ բոլորիցը հոքաչապ շնորհակալ եմ հոքաչապ հայր ջան ես ձեզ շատ սիրում եմ ու քանի ինձ աստված ուժ է տվել խոսելու հնարավորություն ինչ որ բանով ոգնելու ինչ որ մարդկանց քողք կաննելու ես ոչ վերջ օգտագործել եմ բոլոր հնարավորությունները եւ ոչ ավելի վերջ ոչ ավելի այն վերջին մոլեկուլը փորձել եմ օգնել բոլորին Ա ինչ ասեմ լինում են նաև զանգեր, որոնց չեմ կարողանում պատասխանել, որովհետեւ ֆիզիկապես հնարավոր չի բոլոր զանգերին պատասխանել, ո ֆիզիկապես հնարավոր չի միաժամանակ լինել Հայաստանի բոլոր տարածքում, ասենք Սյունիքում, Գեղարքունիքում, Տավուշում, Արարատի մարզում, Կոտայքում հնարավոր չի միանգամից բոլոր հարցերը լուծել, բայց վստահ եմ, որ ժամանակ առ ժամանակ աշխնելով mass-երի, լուծելու ենք բոլոր հարցերը, բոլորի կողքին կանգնելու են հնարավորության սահմաններում, ու ամեն ինչ լավալինելու, չհուսահատվեք, հայր ջան։ Մենք հետ պատերազմյան այս շրջանում հայրենիքի մեր այս ղերհզոր պետությունների դեմ կռվելու Եվ որոշակի օրենքը պարտվելու եւ չպարտվելու ես չեմ կարողն դա պարտություն ասեմ, բայց փաստը մնում է, փաստ որ պարտվել ենք, բայց ինչի չեմ կարող պարտություն ասեմ, որտեղ մենք մի փոքրիկ Հայաստանով կրվել ենք մի քանի պետության երեզօր պետությունների դեմ, պլյուս էս շուն թուրքերը ազրիկների հետ։ Բայց կարողացել են հնարավորինս դրա միջից հպարտ ու հաղթանակած դուրս գալ։ Հիմա պետքա շարունակենք այդ պայքարը ու ես ցստահեմ որ ամենից անելու ենք որ կործրածը հետ բերենք ու պահպանենք այդ կործրածը։ Ես չեմ ասում այդ վաղը կանենք, ես չեմ ասում այդ կանենք միուս օրը, բայց ես ցստահեմ որ դա անելու ենք։ Ուղղակի դրա համար մեզ միասնություն է պետք, դրա համար մեզ միասնական լինելը պետք։ բոնցային սպյուրքը դուրս եկել մի ամուր փողոց, Ամերիկայում դուրս են եկել, Եվրոպայում դուրս են եկել, իսկ մենք Հայաստանում mass-երը էինք բաժանվել եւ այն ժամանակի և, և, հի, եւ հիմա էլ սխալներից չենք խաղում դասեր։ Հիմա էլ ենք շառնակում։ Տեսեք, այնտեղ մի քանի հոգու սովորացնում են, փողը տալիս են, ուղարկում են առավարության շենքի մոտ, րանք գնացել են այնտեղ տներ են ուզում, չգիտեմ ինչեր են ուզում կամ падգամավորները գնում են արྩա, կրանք Արցախ եկնում, սրանք աշխարի ինչ որ ընդունելություն են, են անում, մարդկանց են վիրավորում։ Դուք պատկերացնում եք, եթե դուք փախնեք Հայաստան, ու մենք ձեզ այդ օրերին սենց դիմավորենք, այլ ոչ թե գրկաբաց, սենց հոգով սրտով, ձեր կողք կաննելով ամենայն մանրուքին, ձեր կողքը լինելով, իսկ դուք այսօր մեր երկրի լեգիտիմ իշխանության պատգամավորներին Արցախում ստորաբարեք վերաբերվում, քարերեք նետում, չգիտեմ էլ ինչ ապուշություններ է կանում։ Դուք այդ մի քանի հոգիդ Արցախցիներ չեք։ Ես Արցախցիների հետ ապրել եմ, ես տեսել եմ Արցախցիների ինչ են խոսում Ղարաբաղյան կլանի մասին։ Ես լսել եմ այդ պատմությունները, մենք ունենք բազում ցայնագրություններ, թե ինչերը կարել դուք նախкинуմ այդ ժողովրդի գլխին։ Ո՞նց եղել է Հայաստանում, նույնը եղել է Արցախում։ Արցախում ապրել են մի քանի տանիկներ, որոնք այն Ղարաբաղյան կլանի